անցած քառօրյան ինչ տեղ ունեցավ, երբ որ իմ գործընկերս տեղից խոսում էր քաղբանտարկյալների մասին, իր ելույթի ընթացքում այդ քաղբանտարկյալների թիվը ավելացավ։ Մենք արթնանում ենք, որ գանք ազգային ժողով կամ այլ տեղ աշխատանքի ու չգիտես ինչ իրավիճակում կարթնանաս։ Այսօր առավոտյան դուք նորից կալանավորել եք երկու բլոգերների, ձերբակալել եք։ Ձերբակալել եք։ Լռություն, չի, Ժողովուրդ ջան, հանգիստ, հանգիստ։ Կգաք ստեղ կարտահայտվեք, հանգիստ։ Տիկին Գրիգ։ Հիմա դուք կալանավորել եք, մի քանի ամիս առաջ էլ նույն հոդվածով նույն մարդկանց կալանավորել եք։ Հետո գիտեք դատարանը ինչ որոշեց այդ հոդվածի հետ կապված։ Առաջին ատյանը անմեղ ճանաչեց այդ մարդկանց։ Գիտեք, ես չեմ ողջունում վիրավորական խոսքը, հայհոյանքը առավել ևս, չգիտեմ էլ անգամ ինչ են ասել, բայց ես խորը կասկածներ ունեմ, Նիկոլ Փաշինյան, որ ձեզնից ավելի վատ բառապաշար են օգտագործել։ Խորը կասկածներ ունեմ, անկեղծ եմ ասում։ Ու չգիտեմ ինչի, մենք չենք տեսնում, որ ԱԱԾ-ն գալիս է ձեզ կռացրած տանում է։ Մենք չենք տեսնում, որ մարդասպաններին ԱԱԾ-ի հատուկ հակաահաբեկչական ջոկատը գալիս տենց կռացրած տանում է, բայց ընդդիմադիրներին, խնդրեմ, վեհարան է պետք մտնել։ ԱԱԾ-ի աբանը ջոկատը ինչի համար ահաբեկչության դեմ պայքարի սև, կարմիր բոլոր բերետավորները։